Գիտեիք, որով Վարդանն է ուժասպառ, գիշերը չի կարողանում քնել, առավոտյան չի ուզում ապրել։ Մի կերպ անկողնից բարձրանալուց հետո, միևնույն է, ոչինչ իրեն ուրախություն չի կարող պատճառել։ Իրեն զգում է, որ ոչ ոքի պետք չէ։ Բայց խոսքը ձեր մասին չէ։ Դուք ծույլ չեք, դուք պարզապես ուժասպառ եք, կոտրված, որովհետև պարզապես ուղեղը չի կարողանում հաղթահարել ստեղծված իրավիճակները։ Ձեզ հոգեբան պետք չէ, ձեզ դեղորայք նույնպես պետք չէ։ Դուք պետք է ուղղակի վերականգնեք ձեր մարմինը, էներգիան և հոգեկան խաղաղությունը։ Եվ սա հնարավոր է, և ես ձեզ տալիս եմ այն, ինչը օգնել է հազարավորներին, ովքեր նման ճանապարհի ամենաեզրին են եղել։ Բնական բարձրորակ մուխամոր։ Ինչ է անում։ Վերականգնում է ներքին անհանգստությունը և կպչուն մտքերը։ Վերականգնում է կյանքի նկատմամբ լավատեսությունը։ Վերացնում է խրոնիկ լարվածությունը։ Մուխամորը հալյուցինոգեն չէ, սա հզոր, լիովին օրինական միջոց է, որը վերականգնում է ձեր կապը ինքներդ ձեր հետ։ Քիմիական նյութեր էլ չի պարունակում, կախվածություն էլ չի առաջացնում։ Ինչպիսի ապրանք եմ ես տալիս։ Միայն սերտիֆիկացված, միայն անտառի բնական ճանճասպան, միայն խորհուրդներ միկրոդոզայի համար։ Ճանճասպանը դեղատան միջոց չէ, սեզոնային է, որը ավարտվում է, իսկ խմբաքանակը վերջանում։ Իսկ չօգտվելու պարագայում կրկին 12 ժամ կսկսեք քնել և բավարար քուն այդպես էլ չեք ստանա։ Կշարունակեք կրկին զայրանալ ձեր և շրջապատի վրա։ Կամ մտքում կսկսեք շարունակել ասել, որ ոչ հիմա, ինչ-որ մի ուրիշ առիթով ձեռք կբերեմ, և ներսում այդպես լուռ սպասելով ձեր վիճակը ավելի կվատանա։ Ընտրությունը պարզ է. կամ վերցրեք այն, ինչը կօգնի, կամ մնացեք այն վիճակում, որի մեջ հիմա կաք։ Որոշողը ինքներդ եք։